Ազգային ժողովի ընտրությունները երկրի կյանքում ամենալարված քաղաքական պրոցեսն է։ Այս ոչ միայն Հայաստանում է այսպես, աշխարհում է այսպես, կամ մամուլը ազատ է, իսկ ընդհանուր հասարակությունը ազատ է եւ բոլորը ազատ պայքարում են խորհրդարանում տեղ ունենալու, այդ թվում մեծամասնություն կազմելու համար, կամ էլ պիտի բոլորը բերան փակված լինի։ Ասեմ եմ դիկտատուրայի պայման։ Մենք, քանի որ մեր մոտ ազատ է, բնական է, որ այդ լարվածությունն էլ գնալով մեծանում է։ Հասկանում եք, ու այս լարվածության մեջ արդեն նաև, ասենք, տհաճ երևույթներ են նկատվում։ Օրինակ, ասենք, թեկնածուները կարող մեկ-մեկու վիրավորեն։ 20 տարի առաջ ըստ էության հանրությունը հնարավորություն ուներ տեսնել քարոզարշավ այնպիսին, ինչպիսին տեսնում էին լրագրողները, ընդամենը։ Ներկայումս ամեն ինչ, մեր կյանքը ըստ էության դարձել է օնլայն։ Հասկանում եք, ու մեր կյանքում հնարավոր միջադեպերը, էմոցիոնալ երևույթները, այդ էլի դառնում են, այսպես ասենք, հանրությանը հասանելի։